Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ է հղել Եգիպտոսի Արաբական Հանրապետության նախագահ Աբդել Ֆաթա ասիսիին ազգային տոնի հեղափոխության օրվա առիթով։ Ուղերձում մասնավորապես ասված է. Հայաստանի Հանրապետության ժողովրդի և անձամբ իմ անունից ջերմ շնորհավորանքներն եմ հղում ձեզ և Եգիպտոսի բարեկամ ժողովրդին Եգիպտոսի Արաբական Հանրապետության ազգային տոնի հեղափոխության օրվա կապակցությամբ։ Մեծ գոհունակությամբ եմ արձանագրում, որ մեր երկու պետությունների միջև բարեկամական հարաբերությունները և բազմոլորտ համագործակցությունը շարունակաբար զարգանում է և ընդլայնվում։ Համոզված եմ, որ վերջերս կատարած փոխադարձ պաշտոնական այցերը, որոնք վկայում են երկկողմ հարաբերությունները խորացնելու մեր երկու կառավարությունների պատրաստակամության մասին, նոր խթանկը հանդիսանան Հայաստան-Եգիպտոս փոխգործակցության առավել խորացման համար իշահ մեր երկու ժողովուրդների։ Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանը ևս շնորհավորական ուղերձ է հղել Եգիպտոսի Արաբական Հանրապետության նախագահին, ուղերձում մասնավորապես ասված է. Հայաստանը մեծապես կարևորում է Եգիպտոսի հետ հարաբերությունների հետևողական զարգացումը, հիմնված մեր ժողովուրդների միջև դարավոր բարեկամության, փոխադարձ հարգանքի և վստահության, մշակութային սերտ առնչությունների վրա։ Մեծ գոհունակությամբ եմ արձանագրում, որ հայ-եգիպտական կապերը շարունակվում են անշեղորեն ընդլայնվել և խորանալ, ընդգրկելով համագործակցության նոր ոլորտներ։ Այս ամենին զգալիորեն նպաստում են վերջին տարիների բարձրաստիճան այցերը, ինչպես նաև երկու ուղղություններով զբոսաշրջային հոսքերի ավելացումը և դրանցով պայմանավորված շփումները։ Սահմանադրական դատարանը մասամբ բավարարել է Վճռաբեկ դատարանի դիմումը։ Վճռաբեկը մարտի 1-ի վարույթով անցնող երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի, Սեյրան Օհանյանի, Յուրի Խաչատուրովի և Արմեն Գևորքյանի գործերով դիմել էր բարձր դատարան, միջնորդելով որոշել քրեական դատավարության օրենսգրքի մի շարք հոդվածների սահմանադրության համապատասխանելու հարցը։ Խնդիրը 1998 թվականին ընդունված այժմ մասնակի գործող քրեական դատավարության օրենսգրքի 309.1 հոդվածի 3-րդ մասն էր, որը հնարավորություն չէր տալիս հոդվածը հակասահմանադրական ճանաչելուց հետո դատարանում վերավորակավորել մեղադրանքը։ Բարձր դատարանը որոշել է, որ թեև հոդվածը համապատասխանում է սահմանադրությանը, այն մեկտաբանությամբ, որ ամբաստանյալին մեղսագրվող արարքը հակասահմանադրական ճանաչվելիս մեղադրողը կարող է մինչև դատարանի խորհրդակցության սենյակ հեռանալը փոխել ամբաստանյալին առաջադրված մեղադրանքը, մեղադրյալի արարքում քրեական օրենսգրքով նախատեսված այլ արարքի հատկանիշների առարկայության պարագայում անկախ դատական քննության ընթացքում ապացույցների հետախուզումից։ Սա նշանակում է, որ Քոչարյանին և նախկին բարձրաստիճան պաշտոնյալին ներկայացված մեղադրանքը պետք է վերավորակել։ Վճռաբեկի դիմումի մյուս մասը մերժվել է։ Ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործընթացի շրջանակներում քնչական կոմիտեի նախկին նախագահ Աղվան Հովսեփյանին և նրա ընտանիքի անդամներին հուլիսի 25-ին հրավիրել են գլխավոր դատախազության Ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչություն։ Հայաստանի գլխավոր դատախազության Ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչությունում Հովսեփյանին պատկանող գույքի առնչությամբ իրականացվել են ուսումնասիրություններ, որի արդյունքում կազմվել է ամփոփագիր։ Էստոնիայի արտաքին գործերի նախարարը պատմական է որակել Հայաստանի հետ վիզային ռեժիմի ազատականացման շուրջ երկխոսություն սկսելու և խաղաղության Եվրոպական հիմնադրամից աջակցության տրամադրման մասին Եվրոպական միության որոշումը։ X-ի միկրոբլոգում Էստոնիայի արտաքին գործերի նախարար Մարգուս Ցախնան այս որոշումները կարևոր հանգրվան է համարել տարածաշրջանում խաղաղության և ժողովրդավարության ճանապարհին։ Էստոնիան լիովին աջակցում է այս քայլին, հավելել է նա։ Հիշեցնենք, որ Եվրոպական միության արտաքին հարաբերությունների խորհուրդը որոշում է կայացրել Հայաստանի հետ վիզաների ազատականացման երկխոսություն մեկնարկելու, ինչպես նաև Հայաստանի զինված ուժերին Եվրոպական խաղաղության գործիքի ներքո աջակցություն տրամադրելու վերաբերյալ։ Եվրոմիության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեֆ Բորելը ևս ողջունել է այս քայլը։ Եվրոմիության խորհուրդը ընդունել է երկու կարևոր որոշում, որոնք կնպաստեն Հայաստանի հետ գործընկերության հետագա զարգացմանը։ Մենք առաջին անգամ ընդունել ենք որոշում Հայաստանի խաղաղության Եվրոպական գործիքի շրջանակներում 10 միլիոն եվրո չափով աջակցություն տրամադրելու վերաբերյալ։ Ավելին, մենք կանաչ լույս ենք վառել Հայաստանի հետ մուտքի արտոնագրերի ազատականացման շուրջ երկխոսության մեկնարկի համար, ամփոփել է Բորելը։ 45 օրում 50,000 ստորագրություն։ Սկսվում է ստորագրահավաք հանրաքվեի համար։ Ժողովրդավարական ուժերի հարթակը նախաձեռնում է ստորագրահավաք Հայաստանի Եվրոմիության ընդհամակցության հարցով հանրաքվե անցկացնելու համար։ Ինչպես են հիմնավորում դրա անհրաժեշտությունը հարթակի ներկայացուցիչները և արդյոք այս պահին այս ստորագրահավաքը և հանրաքվեն անհրաժեշտ են Հայաստանին, փորձենք հասկանալ տեսանյութով։ Կարծում եք, որ անհրաժեշտ է։ Անպայման։ Դա կոգնի ինչ-որ կերպ Եվրամիջ։ Դա կոգնի ժողովրդին ինչ-որ չափով համախմբելու և կարծիք ունենալու։
Դուք եք նույնը մտածում։ Այո։ Ինչին կօգնի դա։ Վերջապես մենք ազատագրվենք, առաջադեմ հասարակություն ստեղծենք ամեն ինչի չէ ինչ պետք է դա։ Դեպի Եվրոպա։ Քաղաքագետներն այս հարթակից դուրս տարբեր կերպ են վերաբերվում հանրաքվեի գաղափարին։ Օրինակ Արմեն Հովանիսյանը դեմ չէ, անգամ կարելի ասել կողմ է, որ լինի նման հանրաքվե, բայց մտավախություն ունի, որ դրան նախնական կազմակերպչական աշխատանքի տապալման դեպքում կարող են հետևանքներն ավելի վատը լինել։ Հենց արդյունքի համար մտահոգվելով նա առանձնապես ոգևորված չէ այս պահին նման հանրաքվեի կազմակերպմամբ։ Հանրաքվե բոլոր դեպքերում ինչ-որ փուլում լինելու է։ Որ այո, շատ է լինելու ոչից, ես դրանում չեմ կասկածում, բայց ես կրկնում եմ, ինչ որքան մարդ է մասնակցելու, առելի ջանքեր են պահանջում, որ որպեսի 700-ից 1 միլիոն մարդ առնվազն, 700,000-ից 1 միլիոն մարդ առնվազն բերեն այդ օրը քվյարկելու։ Քվյարկելը ըստ իրենց քրճի, ես համոզված եմ, որ մեծ մասը կքվյարկի այո, այստեղ որևէ կասկած չունեմ, նույնիսկ եթե 300,000 հոգի մասնակցի։ Բայց եթե 300,000 հոգի մասնակցի կամ 5 միլիոն մարդ մասնակցի, հանրաքվեի արդյունքները կհամարվեն ոչ պարտադիր, իսկ դա օգտագործելով, օգտագործելով գիտեք թե որ երկրները, գիտեք թե որ քաղաքական ուժերը։ Եվ ես իհարկե այո, պարոն Խզմալյանի այսպես ջերմերանդությանը եւ նվիրվածության այդ հարցին մի վարկեն չեմ կասկածում, բայց ավաղ ինքը չի անցկացնելու այդ հանրաքվեին, ինքը չի լինելու պատասխանատու, ինքը չի լինելու այդ բոլոր ընտրական հանձնաժողովների եւ այլն գործընթացի գլխին կանգնած։ Ինչ երաշխիքներ կան, որ դրանք արվել են պատշաճ ձևով։ Ես կարծում եմ, որ հիմնավորված կասկած կա, որ չեն արվել։ Այդ դա է իմ հիմնական եւ ցավը եւ կասկածը, այլ ոչ թե այն փաստը, որ Հայաստանը պետք է միանշանակ հայտարի իր եվրոինտեգրման մասին հենց այսօր։ Քաղաքական մեկնաբան Մարկ Գրիգորյանը գտնում է, որ հանրաքվեն առանձնապես օգուտ չի տալու Եվրամիության անդամ դառնալու ճանապարհին։ Դա ուղղակի բարի ցանկություն է, ասում է։ Գիտեք, կարելի է ասել, այո, ուզում ենք, եւ այդ ինձ թվում է դա արդեն բավականին բարձրաձայն բացահայտ պարզ ու հստակ ասվել է։ Հանրաքվե մենք այդքան փող ունենք, մենք այն հարուստ երկիրն ենք, որ Շվեյցարիայի պես հանրաքվե անենք, արժի արդյոք մեր տան դիմացի փողոցը ասֆալտապատել թե չէ։ Պարզա, որ արժի, պարզա, որ իհարկե Հայաստանի մեծամասնություն ուզում է գնալ Եվրամիություն, պայմաններ կան, մոտեցումներ կան, ստանդարտներ կան, պոպուլիստական կառավարությունը կարող է նման քայլի դնել, դա մաքուր, մաքրագույն, զտարյուն պոպուլիզմ է, այդ հանրաքվեն անելը, Եվրամիության անդամ դառնալու համար պետք է աշխատել։ Հանրաքվեն դա այն աշխատանքը չի, որը մեզ կտանի Եվրամիություն, դե ուրիշ աշխատանքա պահանջում։ Մենք Կովկաս չենք, մենք Եվրոպա ենք, ասում են այս հարթակում, եւ վստահ են, որ 2 միլիոն ընտրողի մեջ այդ 50,000 համախոհին գտնելն ու ստորագրահավաք կազմակերպելը թեկուզ բարդ, բայց ոչ անհնար գործ է։ Այնպես որ Հանրապետության կուսակցության ղեկավար հարթակի ներկայացուցիչ Արամ Սարգսյանը խոստացավ, որ այս ամռան շոգին նաեւ առաջիկա աշնանը կգան ձեր տուն, կխնդրեն լինել համախոհ, ստորագրել հոգուտ Եվրամիության անդամակցության։ Մենք ունենք նմանություն եվրոպական երկրների հետ, մեր տեղն այնտեղ է, եւ մեր բոլորին, ովքեր այդպես են մտածում, բարի եւ ցանկանում, շնորհակալություն բոլորին։ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հուլիսի 23-ին ընդունել է Save Armenia հուդայաքրիստոնեական միության պատվիրակությանը։ Նկարները հրապարակել է անվտանգության խորհրդի քարտուղարի գրասենյակը։ Անվտանգության քարտուղարը ողջունել է պատվիրակության այցը Հայաստան եւ կարեւորել այն աշխատանքը, որ միությունը անում է նպաստելու Հայաստան-Միացյալ Նահանգներ երկկողմ հարաբերությունների զարգացմանը։ Հանդիպման ընթացքում զրուցակիցները քննարկել են Հայաստան-Միացյալ Նահանգներ երկկողմ հարաբերությունների օրակարգի մի շարք հարցեր եւ անդրադարձել հետագա համագործակցության հնարավորություններին։ Հայաստանն ու Ադրբեջանը շարունակում են զգալի առաջընթաց արձանագրել խաղաղության պայմանագրի ստորագրման ճանապարհին, հայտարել է ԱՄՆ պետքարտուղարության պաշտոնական ներկայացուցիչ Մեթյու Միլերը։ Ինչպես ասացինք, խաղաղության ժամանակն է, մենք վճռական ենք աջակցել այս գործընթացին, շարունակում ենք աշխատել համաձայնության հասնելու ուղղությամբ։
ասել է նա։ Հայաստանի Հանրապետությունում Միացյալ Նահանգների դեսպան Քրիստինա Քվինը, գեներալ-մայոր Ջեյմս Քրիզելի, բրիգադի գեներալ Էնթոնի Մոհաթի և բրիգադի գեներալ Անդրյու Սասլովի հետ դիտարկել է արձիվ գործընկեր 24 զորավարժության ընթացքը։ Հիշեցնենք, որ զորավարժությունը շարունակվելու է մինչև հուլիսի 24-ը։ Միացյալ Նահանգների Օհայո նահանգից ընտրված Միացյալ Նահանգների սենատոր Ջեյ Դի Վենսն, ինչպես արդեն հայտնի է, միացել է Թրամփին որպես ԱՄՆ փոխնախագահի հանրապետական թեկնածու։ Դիտորդների գնահատմամբ իր պահպանողական հայացքներով պարոն Վենսը շատ հարցերում ունի նույն մոտեցումը, ինչ Դոնալդ Թրամփը։ And the next Vice President of the United States, J.D. Vance. Ապալաչիում համեստանը մեծացած J.D. Vance-ը մտադիր է մայրաքաղաք Վաշինգտոն տեղափոխվել որպես երկրի թիվ 2-րդ պաշտոնյա։ Օհայոյի Միդլթաունի բնակիչներին եւ Միչիգանի, Վիսկոնսինի, Փենսիլվանիայի ու Օհայոյի մոռացության մատնված բոլոր համայնքներին, մեր երկրի բոլոր անկյուններին խոստանում եմ, կլինեմ այնպիսի փոխնախագահ, որ երբեք չի մոռանա, թե որտեղից է նա։ Վենսի աղքատ մանկությունն ու պատանեկությունը անշուշտ տարբերվում են այն հարստությունից, որի մեջ մեծացել է Դոնալդ Թրամփը։ Մայք Դևինն ասում է, թե Վենսի աղքատ ու ծանր մանկությունը միայն մեծացնում է պարզ ամերիկացիների համակրանքը հանրապետականների նկատմամբ։ Վենսը կյանքի փորձությունների միջով է անցել, այնպիսի փորձություններ, որոնք շատ մարդիկ չեն ունեցել։ Արտաքին քաղաքականությունում Վենսը կոշտ դիրքորոշում է որդեգրել, հատկապես Չինաստանի եւ Արևելյան Ասիայի հարցերում։ Դեմ է արտերկրին ցուցաբերվող ռազմական օգնությանը։ Կարծում եմ, Վենսի ընտրությունը հավանաբար խոճապ է առաջացնում եվրոպական մայրաքաղաքներում, թեև փոխտախագանները ավանդաբար այնքան էլ մեծ ազդեցություն չունեն արտաքին քաղաքականության վրա։ Ջեյն Թիմքենը իշ տեխնացությունն էր առաջադրել Վենսի դեմ ԱՄՆ սենատի ընտրություններում, այժմ նրա համախոհն է։ Նա գիտի, թե ինչպես ձևակերպել մեր տեսակետը, որ նախ եւ առաջ Ամերիկան է, իսկ դա նշանակում է ամուր պահել մեր երկրի սահմանը, Ամերիկան նորից դնել բարգավաճման ուղու վրա եւ դարձնել հզոր երկիր աշխարհում։ Ըստ դիտորդների, Թրամփի նման Վենսը իսրայելամետը դեմ է աբորտներին, մեղադրում է ներգաղթյալներին։ ԱՄՆ ներկայիս փոխնախագահ դեմոկրատ Կամալա Հարիսը Վենսին ուղղակի կոչել է Թրամփի կրկնօրինակ։ Մի սխալվեք, J.D. Vance-ը հավատարիմ կլինի միայն Թրամփին, ոչ թե մեր երկրին։ Սակայն Վենսը նաև տարբերվում է 78-ամյա Թրամփից եւ ամենից մեծ տարբերությունը նրանց տարիքն է։ Վենսը 39 տարեկան է եւ եթե ընտրվի, կդառնա ԱՄՆ պատմության մեջ ամենաերիտասարդ փոխնախագաներից մեկը։ Կարծում եմ, նա դեպի մեզ կձգի երիտասարդներին եւ դա մեզ պետք է։ Մեր կուսակցությունը տարեց սպիտակամոր տղամարդկանց կուսակցություն է։ Հանրապետական Բեռնի Մորենոն մտադիր է մասնակցել ԱՄՆ սենատի ընտրություններին Օհայո նահանգում։ Այն պետք է մոբիլիզացնի ընտրողներին։ Կարող եմ հենց հիմա գնալ եւ գոչել JD ու ստիպել, որ ժողովուրդը բղավի։ JD, սպասեք մեկ վայրկյան։ Ինչև է, սպասենք տեսնելու, թե արդյոք Վենսի առնչությամբ հանրապետականների մոտ արկա ոգևորությունը կտարածվի ողջ երկրում։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը COVID-ով վարակվելու հետևանքով Դելավերիի իր տանը ինքնամեկուսացվելուց հետո այսօր կվերադառնա Սպիտակ տուն։ Հիշեցնենք, որ նախորդ շաբաթ ամերիկացի առաջնորդը վարակվել էր կորոնավիրուսով եւ ինքնամեկուսացել Դելավերիի իր տանը։ Սոցցանցերում Բայդենի ենթադրյալ մահվան մասին շրջանառվող շահարկումների ֆոնին հանրապետական կուսակցության ներկայացուցիչները իշխանությունից պահանջել էին ապացույցներ ներկայացնել, որ ԱՄՆ նախագահը ողջ է։ Երկու շաբթի ԱՄՆ փոխնախագահ Կամալա Հարիսը հայտարարել էր, որ Բայդենի ինքնազգացողությունը բարելավվել է, նա շատ արագ ապաքինվում է։ Բայդենի բժիշկը իր հերթին հավաստիացրել էր, որ կորոնավիրուսի ախտանիշները իր բուժարուի մոտ գրեթե ամբողջությամբ անհետացել են։ Եվրամիությունը Հունգարիային զրկել է Եվրամիության արտաքին գործերի նախարարների գագաթնաժողովը հյուրընկալողի դերից, եւ Բուդապեշտի փոխարեն նիստը տեղափոխվել է Բրյուսել։ Այս մասին հայտնել է Եվրամիության արտաքին գործերի եւ անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը։ Նման քայլի պատճառ են դարձել Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանի այցերը Ռուսաստան եւ Չինաստան, որտեղ նա առանց Եվրամիության արտոնման քննարկել է Ուկրաինայում հակամարտության կարգավորման հարցը։
Թուրքիայի գլխավոր ընդդիմադիր ժողովրդահանրապետական կուսակցության առաջնորդ Օզգյուր Օզելը մոտ օրերս կհանդիպի Սիրիայի նախագահ Բաշար Ալ-Ասադի հետ քննարկելու երկկողմ հարաբերությունների կարգավորման հարցը։ Ժողովրդահանրապետական կուսակցության ղեկավարն ավելի վաղ հայտարարել էր հուլիսին Դամասկոս այցելելու իր մտադրության մասին։ Հիշեցնենք, որ Սիրիայի նախագահ Բաշար Ալ-Ասադը ընդունել է Թուրքիայի գլխավոր ընդդիմադիր ժողովրդահանրապետական կուսակցության առաջնորդ Օզգյուր Օզելի Դամասկոսում հանդիպելու առաջարկը քննարկելու երկրում Սիրիայի փախստականների հետ կապված խնդիրները։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը օլիմպիական խաղերի ժամանակ կողմերին քաղաքական հրադադար է առաջարկել, նշելով, որ այս պահին ուշադրությունը պետք է կենտրոնացնել սպորտի վրա, ոչ թե քաղաքականության։ Նախագահը նշել է, որ հունիսին ազգային ժողովի լուծարումը բացաբար չի ազդել խաղերի վրա, ինչի համար իրեն ավելի վաղ մեղադրել էին ընդդիմությունը և քաղաքապետարանը։ «Սա հրադադարի մի տեսակ է», ասել է նա, չնշելով, թե արդյոք դա նշանակում է, որ նոր վարչապետ չի նշանակի մինչև օլիմպիական և պարալիմպիկ խաղերի ավարտը։ Եվրամիության բարձրագույն քաղաքական մարմնի ապագա ղեկավար Անտոնիո Կոշտան ժամանել է Իտալիա բանակցելու վարչապետ Ջորջիա Մելոնիի հետ։ Եվրամիության անդամ երկրների 27 առաջնորդներից նա միակն է եղել, որը դեմ է քվյարկել Կոշտայի նշանակմանը։ Չնայած դրան, Պորտուգալիայի նախկին վարչապետը իր շրջագայությունը եվրոպական մայրաքաղաքներով որոշել է սկսել Հռոմից և հայտարարել է, որ իր աշխատանքում հաշվի է առնելու նաև Իտալիայի շահերը։ Վրաստանը, Ադրբեջանը, Թուրքմենստանը և Ռումինիան կստեղծեն Կասպից Սև ծով տրանսպորտային երթուղի։ Քարակող միջկառավարական համաձայնագիրը կստորագրվի սեպտեմբերին Բուխարեստում, հաղորդում է Թուրքմենստանի արտաքին գործերի նախարարությունը։ Ծրագրի գաղափարը Ռումինիայի կողմից բարձրաձայնվել էր դեռ 2018 թվականի հուլիսին, սակայն կորոնավիրուսային համավարակի պատճառով դրա իրականացումը հետաձգվել էր։ Նախագծի նկատմամբ արդեն իսկ հետաքրքրություն են ցուցաբերում Թուրքիան, Բուլղարիան և Ուկրաինան։ Հնդկաստանը վերջին մի քանի տարիների ընթացքում զգալիորեն ավելացրել է պաշտպանական արտադրության ծավալները, աստիճանաբար զենք ներգրողի կարգավիճակից անցնելով արտահանողի կարգավիճակի։ Հնդկաստանի պաշտպանական արտադրությունը զգալիորեն աճել է։ 2017 թվականի ֆինանսական տարվա 8.8 միլիարդ դոլարից 2023 թվականի ֆինանսական տարում հասնելով գրեթե 12 միլիարդ դոլարի, ինչը հանգեցրել է պաշտպանական արտադրանքի արտահանման ավելացման։ Այս մասին ասվում է երկրի ֆինանսների նախարարության կողմից խորհրդարանում ներկայացված տնտեսական ամփոփ հաշվետվության մեջ։ Հնդկաստանը անցել է զենք ներմուծողի կարգավիճակից զենք արտահանող 25 խոշորագույն երկրների ցանկում, ապահովելով իր տեղը, նշված է փաստաթղթում։ Եթովպիայի հարավում տեղի ունեցած երկու սողանքների հետևանքով զոհերի թիվը հասել է 157-ի, և այդ թիվը ըստ պաշտոնյաների կարող է աճել։ Հարավային Եթովպիայի նահանգի Գոֆայի գոտում հուլիսի 22-ին տեղի ունեցած սողանքի տակ մարդիկ էին մնացել, այնուհետև երկրորդ սողանքը իր տակ էր թողել մարդկանց, որոնք փորձում էին օգնություն ցուցաբերել։ Ըստ տեղի իշխանությունների զոհերի թիվը կարող է աճել։ Իրանը և Սուդանը վերականգնել են դիվանագիտական հարաբերությունները և դեսպաններ նշանակել։ Երկու երկրները դեսպանությունները փակել էին 2016 թվականին, երբ Սուդանը միացել էր Եմենի Հութիների դեմ դաշինքին։ Իրանը ու Սուդանը հարաբերությունների վերականգնման բանակցությունները սկսել էին 2023 թվականին։ Լրատվամիջոցները գրում էին, որ Սուդանը Իրանից ԱԹՍ-ներ է ստանում, սակայն 2024 թվականի մարտին Սուդանը հերքել էր Թեհրանից ռազմական օգնություն ստանալը։ Առնվազն 9 մարդ է զոհվել Պերուի Տարմա նահանգում ավտոբուսի 200 մետր խորությամբ ձորն ընկնելու հետևանքով։ Մեքենայի մեջ եղել են ժողովրդական նվագախմբի երաժիշտներ։ Ըստ ռադիոկայանի, խումբը ուղևորվում էր Լիմա, որտեղ պետք է համերգ ունենար։ Ընդհանուր առմամբ ավտոբուսում եղել է 20 երաժիշտ, որոնցից 8-ը մահացել են և 11-ը վիրավորվել։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հայտարարել է, որ չի հրաժարվի Գազայի հատվածում Պաղեստինյան Համաս շարժման դեմ լիակատար հաղթանակից, նշելով, որ թշնամու ոգու կոտրումը արդեն տեսանելի է։ Նեթանյահուն Վաշինգտոնում պատանդների ընտանիքների հետ հանդիպման ժամանակ ասել է. «Ես ոչ մի կերպ պատրաստ չեմ զիջել Համասի դեմ հաղթանակը. Եթե մենք հրաժարվենք դրանից, ապա կհայտնվենք Իրանի գլխավոր աշխարհիկի առանցքին առերեսվելու վտանգի առաջ. Մեր կայացրած որոշումները ճակատագրական են Իսրայել պետության ապագայի համար. Ինչ վերաբերում է գործարքին, ապա անկասկած պայմանները հասունացել են. Սա լավ նշան է, բայց մեկ այլ նշանն էլ այն է, որ մենք տեսնում ենք նաև թշնամու ոգու փոփոխություն»։ Վարչապետի խոսքով արևանգվածներին փրկելու պայմանները ձևավորվում են ռազմական ճնշման պատճառով, որ Իսրայելը գործադրում է Համասի վրա։
Ռուսաստանի Դաշնության եւ Ադրբեջանի փոխարտգործնախարարներ Ալեքսանդր Գրուշկոն եւ Սամիր Շարիֆովը քննարկել են Հարավային Կովկասում տիրող իրավիճակը։ Այս մասին ասվում է Ռուսաստանի Դաշնության դիվանագիտական գերատեսչության հաղորդագրությունում։ Կողմերը քննարկել են Հարավային Կովկասում եւ հարևան տարածաշրջաններում առկա իրավիճակը։ Մտքերի փոխանակումը տեղի ունեցել Եվրամիության եւ ՆԱՏՕ-ի հետ կապված խնդիրների, ԵԱՀԿ-ում տիրող իրավիճակի եւ Եվրոպայի խորհրդի տարածաշրջանային գործունեության շուրջ։ Շոշափվել են երկկողմ հետաքրքրություն ներկայացնող մի շարք երկկողմ եւ միջազգային թեմաներ, ասվում է հաղորդագրությունում։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարությունը նշել է, որ հանդիպումն անցել է ավանդական բարեկամական եւ վստահության մթնոլորտում, որը համապատասխանում է ռուս-ադրբեջանական դաշինքի ոգուն։ Լեհաստանի բնակչությունը 2024 թվականին 129819-ով նվազել է։ Այդ մասին են վկայում տվյալները, որոնք հրապարակվել է երկրի գլխավոր վիճակագրական վարչությունում։ Վերջին մարդահամարը Լեհաստանում անցկացվել է 2021 թվականին։ Այդ ժամանակ երկրում ապրում էր մոտ 38.2 միլիոն մարդ։ Ամերիկացի ռեպեր Սնուփ Դոգը կլինի Օլիմպիական կրակի փոխանցավազ ճահակիրներից մեկը։ Նա ճահը կանցկացնի Փարիզի հյուսիսային արվարձան Սեն-Դենի փողոցներով։ Հիշեցնենք, որ ուրբաթ Ֆրանսիայում նախատեսված է Օլիմպիական խաղերի բացման արարողությունը։ Ամերիկյան Տեսլա ընկերության գործադիր տնօրեն Իլոն Մասկը հայտնել է, որ ընկերությունը կարտադրի իսկապես օգտակար մարդանման ռոբոտներ հաջորդ տարվանից դրանք Տեսլայի գործարաններում օգտագործելու համար։ Forbes-ի վարկածով 250 միլիարդ դոլար կարողության տեր Մասկը X-ում նաև գրել է, որ մարդանման ռոբոտների բարձր արտադրության ռեժիմին անցում կատարելու հույս ունի։ Դա հնարավորություն կտա մարդանման ռոբոտներին այլ ընկերություններին վաճառել արդեն 2026 թվականին։ Մասկը նախկինում ասել էր, որ իր նպատակն է ռոբոտների զանգվածային արտադրությունը և յուրաքանչյուր մոդելի արժեքը $20,000 պակաս լինելը։ Գնահատման և թեստավորման կենտրոնը մեկնարկել է լրացուցիչ մրցույթի հայտագրման գործընթացը։ Dimort.am կայքում դիմում հայտ կարող են ներկայացնել, ինչպես հիմնական մրցույթից դուրս մնացած դիմորդները, այնպես էլ հիմնական մրցույթին չմասնակցած, սակայն միասնական քննություններից դրական միավորներ ունեցողները։ ԿԳՄՍ-ից տեղեկացնում են, որ լրացուցիչ մրցույթին մասնակցող դիմորդը կարող է հայտագրել մեկ կամ ավելի բուհերի մինչև 6 մասնագիտություն, եթե այդ մասնագիտություններում առկա են թափուր տեղեր, և այդ մասնագիտությունների համար սահմանված 2 միասնական քննությունից դիմորդը ունի դրական միավոր, այն է 7.5 կամ ավելի բարձր։ Հայտագրման գործընթացը կավարտվի հուլիսի 26-ին, երեկոյան ժամը 6-ին, թափուր տեղերի մրցույթի արդյունքների հրապարակման վերջնաժամկետը հուլիսի 30-ն է։ Արտակարգ դեպք Սևան քաղաքում 3 տարեկան երեխան ընկել է 3-րդ հարկի պատուհանից և հայտնվել 2-րդ հարկի պատշգամբում։ Ներքին գործերի նախարարության փրկարար ծառայությունից հայտնում են, որ երեխայի ընկնելուց հետո մայրը նետվել է 3-րդ հարկի պատուհանից երեխային փրկելու։ Մայրը երեխային տարել է Սևան բժշկական կենտրոն, ապա տեղափոխել Երևան։ Բարեբախտաբար զոհեր չկան, երեխան ունի վնասվածքներ, իսկ մայրը չի դիմել բուժօգնության։ Պայթյուն և փլուզում Երևանի շենքերից մեկում Երևանի Արտաշեսյան փողոցի 39 շենքի 5-րդ հարկում պայթյունի ձայն է լսվել։ Պարզվել է, որ ըստ նախնական տվյալների գազի արտահոսքից պայթյուն է եղել, նաև կա փլուզում։ Բնակարանում 3 պատ է քանդվել, 1 անձ վնասվածքներ է ստացել։ Բարեբախտաբար զոհեր չկան։ Հերթական խուլիգանությունը Երևանում Թումանյան փողոցում Մերսեդեսի վարորդը կրակել է ինքնագլոր վարող տղամարդու ուղղությամբ։ Ոստիկանությունից հայտնում են, որ մեկնած օպերատիվ խումբը պարզել է, որ ժամը 16:55-ի սահմաններում Թումանյան փողոցում Մերսեդեսի վարորդը վիճաբանել է ինքնագլոր վարող քաղաքացու հետ, որի ընթացքում քաշքշել են իրար, ինչից հետո Մերսեդեսի վարորդը կրակել է գազային ատրճանակից։ Խուլիգանության հատկանիշներով քրեական վարույթ է նախաձեռնվել։ Արարքը կատարել է Երևանի բնակիչ 20-ամյա մի երիտասարդ։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է մեկնարկային ատրճանակ և 1 փամփ փուշտ։ Նախաքննությունը շարունակվում է։ Մեկնարկել է Լավաշի կախարդանքը փառատոնը, այնտեղի է ունեցել Լավաշ միասնության և հզորության խորհրդանիշ ծրագրի շրջանակներում։ Այն նվիրված է Լավաշ թխելու ավանդույթը ՅՈՒՆԵՍԿՕ-ի մարդկության ոչնյութական մշակութային ժառանգության ցանկում գրանցվելու 10-ամյակին։ Լավաշի կախարդանքը փառատոնը ուղղված է ոչ միայն հայկական լավաշի և այն պատրաստող կից հաստուխների փառաբանմանը, այլև համայնքի աշխուժացմանը, երիտասարդների ներգրավմանը և ոչ նյութական մշակութային ժառանգության պահպանման գործընթացին։
Armflix մեդիա հարթակում հուլիսի 22-ին մեծ պրեմիերա էր։ Բախում հերոստասերիալ, որը նկարահանվել է Միացյալ Նահանգներում։ Սա հայկական մեդիայի բացառիկ արտադրանք է, քանզի իր մասշտաբներով, նկարահանման լոկացիաներով, բացառիկ տեսարաններով, դերասանական կազմով եւ իհարկե նկարանող խմբի փորձով մրցակից չունի։ Հուլիսի 22-ից էքսկլյուզիվ միայն Armflix հարթակում հայ հերոստատիտողը ունի բացառիկ հնարավորություն վայելելու իրապես որակյալ արտադրանք եւ դրա համար պարզապես պետք է ներբեռնի Armflix հավելվածը եւ բաժանորդագրվի։ Բախում հերոստասերիալի նկարահանողները համագործակցում են Միացյալ Նահանգների ֆիլմ արտադրության հսկաների հետ եւ այդ որակը բերում են հայուն կնդրին։ Սյուժեն բավականին լարված է, անչափ հետաքրքիր։ Արմանը, ֆիլմի հերոսը, 5 տարի անց է կացրել բանտում չարաց հանցանքի համար։ Բանտից դուրս գալուց հետո իմանում է, որ 3 ամիս առաջ եղբորը սպանել են։ Ամեն ինչ գլխի վայր շուր է գալիս։ Հիմա նա ապրում է միայն վրեժ լուծելու գաղափարով։ Հերոստասերիալը պատմում է երկու գործընկերների մասին, ովքեր երկար տարիներ բիզնեսի մեջ են եղել, իսկ հետո դա դիտել է պետք։ Բախում հերոստասերիալը իրապես նոր խոսք ու որակ է բերում, իսկ այն հասանելի է բացառապես Armflix մեդիա հարթակում։ Ներբեռնեք, բաժանորդագրվեք և դիտեք Բախում հերոստասերիալը էքսկլյուզիվ։ Կովկասյան ընձայռուցը կրկին հայտնվել է Խոսրովի անտառում, այս մասին տեսանյութ է հրապարակել Խոսրովի անտառ պետական արգելոցը։ Բնության զարդը, Կովկասյան ընձայռուցը գրանցված է Հայաստանի կարմիր գրքում և բնության պահպանության միջազգային միության կարմիր ցուցակում, կրիտիկական կարգավիճակում։ Ընձայռուցը Հայաստանի խորհրդանիշներից մեկն է, այն որպես իմաստության և հզորության խորհրդանիշ հանդիպում է հինավուրց քանդակներում և նկարներում։ Նշենք, որ Կովկասյան ընձայռուցը ամենահազվադեպ հանդիպող մեծ կատվազգիներից է, աշխարհում մնացել է ընդամենը 800-ից 1000 առանձնյակ, իսկ Հայաստանում մոտ 10-ը։ Եվ ահա տեղի է ունեցել 9-րդ հեծանվային զբոսանքը Երևանում, այն շարունակվել է նաև Արարատի մարզում, վարչապետը տեսանյութ է հրապարակել և կից գրառում կատարել, այսօր տեղի ունեցավ մեր 9-րդ հեծանվային զբոսանքը Երևանում և Արարատի մարզում, կեցե հեծանիվը, տեսանյութը ներկայացնում ենք առանց մեկնաբանության։ Քշեցին 25.8 կիլոմետր։ Եթե ծավալ։ Եվ վերջում եղանակի մասին։ Երևան քաղաքում հուլիսի 24-ին, 25-ին, 26-ին երեկոյան ժամերին քաղաքի առանձին հատվածներում հնարավոր է կարճատև անձրև և ամպրոպ։ Քաղաքի առանձին հատվածներում տեղումները կլինեն հորդառատ։ Սպասվում է նաև քամու ուժգնացում և ամպրոպ։ Օդի ջերմաստիճանը սակայն էապես չի փոխվելու։